Ես կարծում եմ ես դες դասական թինեջերություն չեմ ունեցել։ Լինում են դեպքեր, երբ զգում ես հավասարաչափ սովորում ես ուսանողից։ Իսկ կարծում ես, որ ուսանողները մեզից շատ գիտեն։ Մենք հաճախ ունենք փիլիսոփայության մասնագետներ, ովքեր փիլիսոփայություն են դասավանդում։ Բա ուրեմն փիլիսոփաները։ Իսկ ինչ ես կարծում ես Ալեքսի հետ Պլատոն ընկերություն կաներ։ Դեռ ապրելիք ունեմ, որ գամ այդտեղ։ Դա մանկությունը ավելի ժամանակակից էր։ Գնալով ավելի։ Ալեքս ջան, եթե փորձես քո կյանքի փուլերը ըստ փիլիսոփաների բնութագրել։ Այսինքն մանկություն, պատանեկություն, երիտասարդություն, ավելի հասուն շրջան, հա։ Որ փիլիսոփաները կլինեն։ Եվ ինչու։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս։ Երբեք չեմ մտածել այսպես զուգահեռներով գնալ, բայց եկեք փորձենք գնալ իրար հետ։ Եթե գնամ մանկություն, երևի ավելի պոզիտիվիզմի ուղղության ներկայացուցիչները կլինեն 20-րդ դարի, որովհետև այստեղ փորձառնությունը ամենակարևորն է, հա, պոզիտիվ գիտելիքը, ասում են եկեք հերիքա փիլիսոփայեք, ես շատ կոպիտ բարդ մեծ թեման փորձում եմ իմաստին շատ կոպիտ կերպով կարճ եւ հստակ ասել, բայց այդտեղ հիմնականում շեշտադրումը դրված էր փորձառնության վրա։ Եկեք թողեք ամբողջ մի կողմ այն պոզիտիվ գիտելիքը, որ փորձով ձեռք ենք բերում, դրա վրա կառուցենք մնացածն անենք։ Երբ որ փոքր էի, բնականաբար ամբողջին փորձառնություններն էին, զգայություններն էին, ավելի թեր զարգացած ինքնագիտակցությունն է լինում այդ ժամանակ, այսինքն այսպես աշխարհի հետ որպես այլ կամ դրա մասնիկ լինելը, առանձնացնելը առավել շատ եւ այլն նմանատիպ թեմաներ չկար։ Ու զուտ փորձառնական մակարդակ, եթե կարող եմ այսպես ասել։ Պատանեկությունը երևի, այսինքն ոչ այդքան գիտակցաբար, ավելի շատ ինտուիտիվ եւ ինտուիցիան չկա, այդ ցավալիորեն, հա, որովհետեւ իհարկե ինտուիտիվը մանկության ժամանակ կա, բայց պոզիտիվիզմում չկա այս բaragայում, բայց այո, մանկության մեջ եկեք գիտեք, ես այլ կերպ պատասխանեմ։ Եվ պարտադիր չի սա մոնտաժվի։ Ես հենց նոր մտածեցի, որ պոզիտիվիզմից ես նաև շատ կարևոր հարց տվեց Էդգարյանցնար։ Իրականում մանկությունս, բայց այս հետահայաց եմ հիմա ասելու։ Երևի ամենահոգևոր փուլերից մեկն է մարդու կյանքում, մարդը դա չի հասկանում, այդ ինտուիցիա բառը հենց նույնիսկ մի քիչ այսպես շեղեց, որովհետև այդ ժամանակ ճանաչողությունդ գուցե շատ ավելի ձուլված է իրացիոնալի հետ, չնայած մանկապարտեզը դպրոցը ամբողջությամբ սովորեցնում, որպեսզի դու առավելագույնս վերլուծես, հա, անալիտիկան անես, չէ, այդպես նույնիսկ առանձին կոմպետենցիաներ կան, որոնց վրա հատուկ աշխատում է դպրոցը, բայց եթե գերրացիոնալիզացիան հանենք, այսինքն բանականության կոմպոնենտը, իհարկե դա մասնակցում է, բացի նաև մարդու զգայարանները, ըստ էության մի այլ ճանաչողություն կար, որ ես հիմա եմ հիշում, դա կարող էր մի գեղեցիկ ծաղիկ տեսնելուց սկսած վերջացրած իմ շան հետ օրեր ու ժամեր անցկացնելը, դրանում ինչ-որ հետաքրքիր ճանաչողություն կար, որ եւի ամենահոգևորն էր ու դեռ բանականությունը զուգահեռ չէր մասնակցում գուցե ամեն ինչին։ Լավ հարցրեցիք Էդգար, գիտեք, sense պոզիտիվիզմն է, այնքանով պոզիտիվիզմ, որքանով դա զուտ փաստերի եւ այսպես զգացությունների միջոցով ստացած գիտելիք էր, բայց այնքանով նաեւ ոչ պոզիտիվիզմ եւ եթե այստեղ հոգևոր առավել կտանեմ երևի այդպես բարդ բառի մակած, բայց ավելի Շտայների դաշտ կտանե այստեղ, գուցե կգնայի առավել հին հնդկական փիլիսոփայություն եւ այլն այսպես կտանեի։ Այսինքն ինչ-որ առումով միամիտ երջանկություն կար, էլի, այսինքն այո, առանց բնորոշելու, առանց հասկանալու երջանկությունը ինչ է կամ սահմանելու այն արկա էր եւ նույնիսկ հարցադրումը չկար որպես այդպեսին, բայց կար ինչ-որ կյանքի հետ զգացողություն, որը ես այս եկա հասակից, այդ բառը այդպես էլ պետք է ասեի, ես փորձում եմ հետ բերել, երևի թե գուցե մարդիկ բոլորն են դա անում կամ պետք է անեն, ես չեմ կարող ասել, բայց ես հիմա սկսել եմ հասկանալ, որ ինչ-որ կենսափորձ ձեռք բերելուց հետո հիմա թոթափելու ժամանակն է եւ կենսափորձ ձեռք բերելը կարեւոր էր, բայց մնալ այդտեղ, այդ արդեն կարծում եմ մի փոքր սխալ կլինի, իսկ եթե սխալ ու ճիշտ մի քիչ չի ուզենա այսպես շատ հստակ, որտեղ ինքս այտենց փորձում եմ ինչքան որ այդ տեսություններ, նույնիսկ ես ինքս իմ տեսությունը փորձում եմ չկազմել, բայց եթե ձեր հարցին պատասխանեմ, շարունակելով երևի թե եթե միանգամից դեռահասությանն անցնեմ, գուցե ինձ ոմանք ակնկալ էին, որ ասեին Նիցշե,
Բնավ նիցշե չէ, ես կասեմ միջնադարյան փիլիսոփայություն, սխոլաստիկ փիլիսոփայություն, խիստ զսպված փիլիսոփայություն, այդպես ասացված կա, իհարկե sense ուղիղ չի բնորոշում, ասացված չի, բայց այդպես բնորոշում կա մի հատ, բայց որտեղ ասում են, որ փիլիսոփայությունը կրոնի ծառան է միջնադարում եղել, բայց այդ դեպքում ասում են, բայց այն ծառան չոր հետևից, այսպես, հա, որ պարզապես հետևից է գալիս, այլ դիմացից լույսը ձեռքին, մոմը ձեռքին ուղեկցում է այդ ծառան է, բայց դրանով հանդերձ միջնադարում մարդկանց բարդ ճշմարտությունների համար նաև առում էին, հա, բարդ էր եւ ես կասեի իմ դեռահասությունը երբեք չի դրսևորվել դասական դեռահասությամբ, ես մեկ-մեկ հիմա 40-ն անց եմ եւ հիմա եմ մեկ-մեկ ասում, ես նոր-նոր սկսել եմ դեռահասություն անել, մեկ-մեկ տենց ինձ թույլ եմ տալիս ինչ որ շատ ոչ ռացիոնալ, իրացիոնալ չեմ ասեմ, ոչ ռացիոնալ վարքագիծ ցուցաբերել կամ ինչ որ պատասխանատվություն այսպես ուսերիցս գցել ու ասել, այ մարդը կլինի եւ մի քիչ ես թինեյջեր լինեմ, բայց ես կարծում եմ ես դες դասական թինեյջերություն չեմ ունեցել, չեմ կարող ասել ինչ պատճառներով, բայց երևի ավելի շատ միջնադար էր, հա, այսինքն այսպես առանց ինչ ասեմ կոնկրետ որ փիլիսոփան։ Բայց չես ափսոսում։ Բնավ, ամեն ինչ ճիշտ է դասավորվել։ Ամեն շատ ճիշտ է դասավորվել։ Կարող է միջնադար չլինել, բայց եղել է եւ քննարկել որ չլիներ, արդեն սխալ կլինի այս բaragam։ Այսօր ճշտից սխալից շատ եմ սկսել։ Այդպես, եթե շարունակեմ, երևի արդեն երիտասարդությունս այ բարդ է, այստեղ շատ դժվար է բնորոշում տալ որ փիլիսոփան, բայց ես կուզեի գոնե հա, երևի առաջին եկեք այս դեպքում ոչ թե որպես փիլիսոփայական տեսություն, այլ երիտասարդությունը ինձ մոտ միշտ ասոցացվում է Պլատոնի հետ։ Մեծ բացահայտում չեմ անի դա, որ հիմա նշեմ, բայց իմ երիտասարդությունը առաջ կուրսից իսկ ես 16 տարեկան էի եղել է Պլատոնը մինչ օրս, այսինքն մինչ օրս երիտասարդ եմ, հետևաբար ես մինչ օրս երիտասարդ եմ, բայց այո, երևի ասոցիատիվ դա Պլատոնն է, որովհետև Պլատոնը ինձ զարմացրեց, Պլատոնը ինձ այսպես ուղղակի չէի հավատում, որ ես կարող եմ կարդալ մոտ 2500 տարի հեռավորության վրա այն իմաստությունը, ինչ որ կարդում էի, զգում էի այն էսթետիկան, ինքը էսթետիկա է նաև շատ հզոր փոխանցում, այն էսթետիկան, որ փոխանցում է, դա համար այո, երիտասարդությունս Պլատոն է։ Դրանից հետո եկեք համարենք դեռ երիտասարդ եմ, եկեք այդ Պլատոնով եւ երիտասարդության վրա կանգ առնենք երևի։ Շատ լավ։ Հետարքի մանկությունը ավելի ժամանակակից էր։ Գնալով ավելի ճիշտ եք ասում։ Միջնադար գնացինք։ Այո։ Շատ լավ։ Հետաքրքիր ձայն ունես, տեմբր ունես, երգում ես։ Ինչպես ավելի քեզ բնական, ավելի համահունչ եւ օրգանիկ ես զգում, խոսելիս թե երգելիս։ Երգելիս։ Ես ասում եի։ Իհարկե խոսքնել է հիմա եւ վաղուց արդեն կարող եմ ինձ թույլ տալ հստակ ինձ գնահատական տալ։ Ես գիտեմ իմ խոսքի հնարավորությունը, ուժը, այդ ամենը իհարկե ես եմ, բայց շատ ավելի ես եմ եւ ես երգում եմ, որովհետեւ ակնհայտորեն այդտեղ մասնակցում է շատ ավելին, քան հիմա է մասնակցում, իսկ այդտեղ երբ որ մասնակցում են էմոցիաները, մասնակցում են ցանկությունները, մասնակցում է դեռահասությունը չդրսևորված, այդտեղ լիքը բաներ են սկսում դուրս գալ եւ ի վերջո մասնակցում է վայելքը, որտեղ խոսքի ժամանակ միշտ չի որ վայելքը կարող է ուղեկցել ձեր խոսքին կամ չգիտեմ զուգահեռ լսեք ձեզ եւ դրանից հաճույք ստանաք, չի բացառվում, դա էլ է հնարավոր, բայց երկի ժամանակ ես հաճույք եմ ստանում, որ ես կարողանում եմ իմ ականջներում լսել այն ինչ որ ես ուզում եմ լսել եւ դա ինձ շատ է բավարարում, հետեւաբար նաեւ այդ վայելքը ինձ այնի մեջ նաեւ համապատասխան կերպով դրսևորվում է։ Այնպես որ այո, երգել եմ։ Աստորեն քեզ համար վոկալ պարտիա պետք է, ոչ թե։ Խնդրում եմ։ Ընթերցողի։ Բայց այս անգամ ոչ գրաբար պետք է խնդրեմ։ Ասում եմ, այդ մասինք պատմենք հետո ուսադիտողներին։ Քիչ անց։ Ալեքս ջան, որպես դասախոս, դու քո ուսանողներին ավելի շատ ինչ ես փորձում փոխանցել, քո գիտելիքը, թե մտածողություն ես ուզում փոխանցել, թե կարևոր արժեքներ։ Մի պահ թվում է թե պատասխանես ոնց որ հռետորական է հարցը, բայց մյուս կողմից գիտեք շատ լավ հարց է այս պարագայում, որովհետև իմ դասախոսների մասին մտածել եմ շատ ու հիմա որ հարցը տալիս եք համեմատական կարգով կարծում եմ ես գիտելիք չեմ փոխանցում համեմատական կարգով իհարկե ես փորձում եմ մասնագիտական հմտություններ եւ այլն, բայց գիտեք, ես կարծում եմ այսօրվա ուսանողները մեզից շատ գիտեն։ Ու
այսօր նաև ինտերնետում կա հսկա նյութեր ցանկացած թեմայով եւ գուցե շատ ավելի հետաքրքիր կերպով մատուցվող։ Ես ուսանողներիս փորձում եմ այն որ ասցիկ արժե համակարգ եւ մտածողություն երևի եկեք այդ երկուսը իրար հետ տնեմ ես փորձում եմ մի փոքր ազդեցություն ունենալ եթե այդպես բարոյական իրավունքը դրա ունեմ նրանց աշխարհայացքի վրա Ինձ համար խիստ կարևոր է այդ երկուսը, հա, եթե դնենք իրար հետ, ինձ համար խիստ կարևոր է։ Նախ ես ինքս չեմ ցանկանա այլևս դասախոսել, եթե ես զուտ գնամ մեթոդական, այսինքն, գիտեք, նախ բոլոր այն դասերը, որոնք որ ես մատուցում եմ, փիլիսոփայության ու հոգեբանության արանքում են։ Գիտեք, դա մատուցել որպես մի բան, որը որ դու հետո կարող ես վերցնել ու գնալ վաճառել, չի ստացվի։ Կան համապատասխան դասեր եւ այլն կարող ես սովորել եւ այլն, բայց գիտեք ես հատուկ եւ իմ ուսանողներին առաջին իսկ օրը եւ սովորաբար խնդրում եմ որպեսզի մագիստրատուրայում միշտ լինեն դասերս, որպեսզի արդեն որոշակի ինքնագիտակցության առումով, կենսափորձի առումով երեխաները որոշակի ճանապարհ անցած լինեն, ես սովորաբար հենց սկզբից խոսում եմ ակնկալիքներից երեխաների հետ, նո երեխա եմ ասում մեր ուսանողների հետ, բայց խիստ կարևոր է ինձ որպեսզի նայեք փիլիսոփայություն եւ հոգեբանություն սովորել, բայց այն իսկ եկեք այդ բառը օգտագործեմ չկիրառել քո նկատմամբ իմաստը զրկվում է սա այն ֆակուլտետը կամ այն բաժինը կամ այն ուսմունքը կամ այն ուղղվածությունը չի որտեղ որ դու միայն պետք է ինչ-որ մի բան սովորես չգիտեմ մարքեթինգային սկիլեր ենք սովորում ոնց վաճառել օքեյ այդտեղ իհարկե անձնային որակները կարևոր դերակատարություն են բայց հստակ ձևեր կան առցանց վաճառք ոչ առցանց վաճառք չգիտեմ ըստ պրոդուկտի վաճառք բանկային մարքեթինգի առանձնահատկություններ սնունդն ունի մի խոսքով սա հստակ է պետք է գնաս սովորես անես Բայց գիտեք, ուսանել փիլիսոփայությունից գնամ ուղղակի պատմեմ, չգիտեմ, էկզիստենցիալիզմից կամ կարիերային ինքնորոշումից, ուղղակի ասել, որ մոտիվի քանի տարբերակներ կան եւ այլն, որն է դեգրադացնում, որն է առողջացնում, օքեյ, մենք դա ֆիքսեցինք անցանք առաջ։ Լավ, բայց մարդը իր վրա հենց դա իսկ, եթե չկիրառի, այս աշխարհայացքային փոփոխությունը, ապա այդ դասախոսությունը ըստիս իմաստ չունի, որովհետեւ ես կարծում եմ, որ մենք մի պահ մոռացել ենք եւ դարձել ենք մասնագիտությամբ փիլիսոփա կամ մասնագիտությամբ հոգեբան։ Չեմ ուզում որևէ անուններ հստակ ասել, թույլ տվեք, բայց գիտեք, երբ որ դու տեսնում ես, որ հոգեբանը, որը դասավանդում է հոգեբանության որոշակի ճյուղ, եւ հիմնականում հենց կիրառական հոգեբանության տիրույթում է, երբ որ դու տեսնում ես վարքագծային արձագանքներ, հիմա ասես փորձում եմ այսպես մաքսիմալ չեզոքացնել, արձագանքներ որոշակի երևույթի նկատմամբ, դրվագի, մարդկային հարաբերությունում դու ուղղակի զարմանում ես, այսինքն ինքը հենց նոր դասախոսում է բոլորին այլ բաների մասին, բայց հենց հիմա վարքագծում դու տեսնում ես բոլորին այլ փոփոխություն։ Դրա համար կրող չի, այդքան բան, որովհետև գիտեք, ստացվում է, որ մենք հաճախ ունենք փիլիսոփայության մասնագետներ, ովքեր փիլիսոփայություն են դասավանդում։ Բաուրեն փիլիսոփաները գիտելիքի բանը։ Հա, այսինքն գիտեք զուտ գիտելիքի առումով տենց ստուգել, չգիտեմ, Թովմաս Ակվինացին այսպես ասեց, միշտ օրինակն եմ վերում անհաղթը, չգիտեմ, այսքան սահման ունեցվեց փիլիսոփայությանը, Պլատոնը հոգին երաբաժանման էր ենթարկում։ Okay, մտնում ենք էկզիստենցիալիստներ, այսպես, բայց լավ, իմաստը, եթե այդ ամեն ինչ մենք զուտ մատուցում ենք որպես գիտելիք, այդ ամեն ինչը բոլոր հանրագիտարաններում, on-line, ֆանտաստիկ վիդեոներ կան այսօր YouTube-ում, կարող ես բացել ցանկացած փիլիսոփայի մասին այնքան հավես ու գեղեցիկ կարա պատմի, որովհետև խնդիր չկա, կարող ես առցանց կուրսերի գրանցվել։ Վերջո ChatGPT կա։ ChatGPT կա ու վերջ, ապրեք։ Այսինքն ես դրա համար ձեր բարձ հարցին մի քիչ sense բարդ պատասխանեցի, ես փորձում եմ կուրսի ավարտին, նորից ասում, ես ոչ մեկի չեմ ուզում թրծել որևիցե կերպ։ Եվ ես միշտ ասում եմ, դպրոցից սկսած մենք մեկին որևիցե կերպ թրծելու բարոյական իրավունք չունենք։ Լավ քաղաքացի եմ պետք թրծել, որ մեկը այդպես չեն ասում, ես ով է տվել այդ թույլտվությունը իրանից լավ քաղաքացի թրծելու, կերտելու։ Դա կարող է արդյունքում լինել։ Դու կարող ես մարդուն տալ որոշակի որակներ, հարցեր, որը մարդը կարող է կիրառել եւ արդյունքում լինել լավ քաղաքացի կամ չլինել իմիջիայլոց լավ քաղաքացի, որովհետեւ գուցե այդ լավ բնորոշումն է շատ հարաբերական է, ինչ է շակում լավ քաղաքացի։ Լավ քաղաքացին գուցե նաեւ որ ամբողջ օրը գլուխը կախ ինչ ասում են անում է։
դա է լավ քաղաքացին։ Թե նախաձեռնողն է, օքեյ։ Թե գուցե չի ենթարկվողն է լավ քաղաքացին, իմիջայլոց, ընդվզող տեսակը։ Այսինքն այս տեսակավորումը, եթե թողնենք մի կողմ, շատ եմ ուզում եւ ես դրա համար միշտ նույնիսկ մի քիչ հոգեբանական ուղղվածությամբ դասերս բերում եմ փիլիսոփայության տիրույթ։ Մենք այդտեղ մի հատ անցնում ենք մեջով, այսպես հենց մենքով եմ ասում, որտեղ ես նաև իրենց միջոցով դա մենակ չես կարող, դա հարաբերություն է։ Հարցեր, արձագանքներ, աշխարհայացքներ միշտ հարցեր են տալիս, միշտ այսպես լսում եմ խիստ մասնագիտական հատվածը, հետո մենք սկսում ենք փորել։ Փորել, որ դասի վերջում դուրս գան հարցերով առնվազն։ Կամ նույնիսկ այդ պահին հարցերը դուրս չեկան, ես վստահ եմ, ինչ որ միտեղ այնտեղ մնաց ու հաստատ կքննարկվի կմտածի եւ ես դա զգացել եմ, նորից եմ ասում, արդեն ի վերջո, չգիտեմ, մոտ մի 20 տարի եւ համարյա թե կարող դասանում եմ։ Ի վերջո ես զգացել եմ նաև այդ արձագանքը, որ գալիս է, տեսնում եմ, որ դա շատ վերցնում է ուսանողներին եւ ինձ համար շատ կարևոր է ոչ միայն այդ վերցնելու գաղափար, այլ որ իսկապես այդ ուսանող ինչ որ բան համասանից տանի աշխարհայացքային փոփոխության, որ իր վարքագծում դրսևորվելու է։ Դա կազդի իր բարեկրթության վրա, դա կազդի ծնողների հետ հարաբերությունում, դա կազդի ինքն իրեն հասկանալու վրա, սա շատ կարևոր է։ Մեր ուսանողները այնքան քիչ են հասկանում իրենց։ Երկրորդ, երրորդ հարցից դու զգում ես, որ ուղղակի ուսանողական ինքնագիտակցությունը այդքան է բարձր, չէ՞, եւ առանց մեղադրելու եւ սա բնավ ես որևէ վիրավորանք սրանում չկա իմ ասածում, ինքս էլ դրանցից մեկն եմ եղել նույն։ Բայց այստեղ ես ակնհայտորեն հասկանում որ այս երեխեքի հետ, եթե հատկապես մերոնք իմիջայլոց Մենոնց մի քիչ sense բզբզում ես, մի քիչ sense բացում ես, շատ հետաքրքիր ներաշխարհ է դրսևորվում։ Թվում է մի ուսանող, որին երևի ոչինչ հետաքրում քան գուցե բրենդները, կարող է շատ թվալ, շատ մակերեսային, բայց շատ ուզում եմ կենցաղային բան ասել։ Մենք կարող է այնպիսի հետաքրքիր տեսանկյուն արտահայտի, որ ուղղակի ինքը առիթ չի ունեցել այդ հարցը լսելու եւ գուցե չի ունեցել վստահությունը արտահայտելու։ Եվ մենք էլ արտահայտում ենք, դրա վրա կառուցում ենք մեկ այլ բան, ու այո, իմ համար շատ կարևոր է ուսանողների աշխարհայացքային փոփոխություն։ Տարածք եմ ստեղծում, այո։ Շատ լավ։ Եվ դա համար մի փոքրից դժվար է, մի քիչ նաև գիտեք, որտեղ համալսարան ինքը որոշակի ձևակառույց է, դրա մեջ տեղավորվել ինձ դժվար է, հա, ասենք չգիտեմ, պետք է գնահատես, ինչ որ միջանկյալ պետք է լինի, բայց դրանք ինձ շատ բարդացնում են, ինձ համար շատ ավելի բարձր կլներ, ուղղակի չլինեին այդ բոլոր բաները, բայց ես հասկանում եմ, որ ինստիտուցիոնալ մոտեցում է պետք է իհարկե։ Իսկ ուսանողի մեջ է այն ամենակարևոր պայմանը, որ կուզենաս դու տեսնես, որ քո համար լավ ուսանողը պետք է այդ պայմանը ունենա իր մեջ, այդ որն է։ Ինչ ես կարծում, ըստ քեզ որն է այդ։ Դու կուզենայի ժամանակին դա ունենալ, երբ որ ուսանողը իր կամ հիմա որ դասավանդում ես։ Ես կուզենամ ունենան շատ իսկատիպ հետաքրքրություն, դա եմ ես ամենաշատ ուսանողի մեջ գնահատում, երբ ուսանողին ես ինչ այլ հանձնարարել չկա, բայց ես խնդրում եմ, կարող են չգրել։ Եվ կարող են պահանջել առավելագույն միավոր եւ ես կնշանակեմ։ Եվ եթե նույնիսկ դա վարչարարներին կներողանացնի, բայց եթե մարդը եկել է չի ուզում անել եւ դրա համար է որ ինքն այդ գնահատականը ստանա, ես սիրով կնվիրեմ իրեն, եթե ում ենք խափում։ Ուզում ես ստացիր, եթե դա է քեզ համար կարևոր, շատ ցավում եմ, որ եթե այդ կետ է հասել ուսանողը եւ դեռ այդպես է մտածում եւ դեռ նման ուսանողներ շատ կան իմիջայլոց։ Ես շատ կուզենամ իսկատիպ հետաքրքրություն, երբ որ դու ասում ես օրինակ SN-ները կարող են գրել այս թեմաներն են, կուզենամ անդրադառնալ եւ այլն, եւ մեկ է ուսանողը գալիս է ասում է, գիտեք, ես թեման կեսից փոխեցի, որտեվ հասկացա սա եմ անում։ Image, հա, հասկացա, կամ գալիս է ասում ես երկրորդն էլ եմ պատրաստել, եթե հնարավոր կլինի մենք սեմեստրի ավարտին եւ իհարկե միշտ հնարավոր է լինում, ես միշտ հավելյալ դասեր եւ եթե կարիք կա անպայման անում ենք։ Ես շատ ուզում եմ այդ իսկատիպ հետաքրքրությունը եւ մի կարևոր բան էլ ֆոկուսացվելու, այսինքն կենտրոնանալու հնարավորությունը այդ ուսանողները, որովհետեւ ես նաեւ չեմ արկելում հեռախոս եւ այլն, ես թողնում եմ մարդուն։ Այս ամենը ուղղակի մի քիչ շատ է եւ այո, հենց այն սովորելու տարիքում, որ մենք ֆոկուսի կարիք ունենք, նաեւ կենտրոնանալը ունակություն է։ Այդ ունակության վրա մենք չենք աշխատում եւ շատ են շեղող բաները։ Երբ որ ես տեսնում եմ, որ մարդը կարողանում է կենտրոնանալ, ինձ պետք չէ։ Կարող է գալ ու շատ ունեմ տենց ուսանողներ, գուցե մեկ չմբռնեմ, բայց չգիտեմ, կարող են գալ առանց տետրի, առանց պայուսակի, առանց որևիցե բանի։ Բայց եթե ինքը եկել է, նստել է եւ կենտրոնացած լսում է, դա ամենալավ ու կարեւոր բանն է ինձ համար, որ ինձ կենացնում է, որ ես շարունակեմ դասընթացը։ Այսպես է։ Այսինքն Ալեքս, լինում են դեպքեր, երբ զգում ես հավասարաչափ սովորում ես ուսանողից, շատ են լինում։ Լինում են նման դեպքեր։ Շատ են լինում եւ պետք է ասեմ, երևի թե չի լինում դասախոսություն, որ ես չսովորեմ։ Ես իմ ուսանողներից շատ եմ սովորում։ Նրանք շատ առավել են։ Ես զուտ առավել եմ կենսափորձով եւ
նորից եմ ասում, սա շատ գիտակցված բան է եւ ես չեմ ուզում որ դա հնչի իբրև այսպես այդպես թվալ խոսքեր կան որ սովորում ես ուսանողից աշակերտից, սա դիպուկ է օրինակն է, որովհետեւ այնպիսի հետաքրքիր տեսանկյուններ են մեկ-մեկ հարցին վերում, որ երբեք քո մտքով չեր անցնի կամ այնպիսի հետաքրքիր ընդվզում են ունենում, որը շատ հետաքրքիր ու շատ գեղեցիկ է, կամ այնպիսի հետաքրքիր զուգահեռներ են անցկացնում, այսպես ունեի մի ուսանող, ով բանասիրության ֆակուլտետից էր եկել հոգեբանության մագիստրատուրայում էր, կառավարման հոգեբանների, հիմա գուցե որ կլսի այս ոդքասթը կհիշի իրեն, բայց ինքը բանասիրության ֆակուլտետից մի ահռելի այսպես հարստությամբ էր եկել Եվ երբ ես անդրադառնում էի այս կամ այն հոգեբանին կամ այս կամ այն փիլիսոփային, մի շատ հետաքրքիր այսպես զուգարսեցի զգալ, ինքը զուգարներ տանում Իսահակյանի հետ, Սահյանի հետ, ու այո, իբրև գրողներ ենք մենք նրանց ճանաչում, բայց Սահյանը օրինակ ինձ համար եւս, չգիտեմ, ինքը լուսավորված մարդ է, ինձ համար այդ բարեր ունենալով այդքան սահմանափակում, այդ սահմանափակ խոսքի հնարավորությամբ այդքան մեծ բաներից խոսելու արտահայտելը, դա հանճարեղության ինձ թույլ եմ տալիս այդպես ասել, ու ես օրինակ հիանում եմ, ու ես սկսեցի այդպես զուգահեռներ անցկացնելով հայ գրողներ, այսպես / փիլիսոփաներ անդրադարձներ եւ հնարավորինս խրախուսեցի ու հաջորդ դասից սկսվեց եւ Սիամանթոն եղավ եւ Թումանյանը եւ տեսեք ասենք մենք կարիերային ինքնորոշումից ենք խոսում, բայց ինքնորոշում բառը այստեղ ամենակարևորն է, կարիերային փակագծում կարող ենք դնել, հա ու պատկերացրեք մենք անդրադառնում ենք, հա, այդ ինչքան հետաքրքիր կլինի, հա, չգիտեմ, գնալ Իսահակյանի Աբուլ Ալամահարից, իհարկե այնտեղ մեծ վիրավորանք կա, բայց դրա հետ մեկտեղ այդ աշխարհից իզոլացվելու գաղափարը է, որ գալիս է մտնում ես միջև էգզիստենցիալիստներ, շատ հետաքրքիր է այդտեղից հետո դուրս գալ եւ տանել մինչև, չգիտեմ, ինձ համար տենց Շտայներ ու Սահյան մոտավորապես այս նույն հորիզոնականներում անդրադարձ կատարել այստեղից այնտեղ ու այդ շատ հետաքրքիր աշխարհացք էր, ոչ թե որ ես գուցե եւ իհարկե այդ աստիճան չեմ տիրապետում, շատ ազնիվ լինեմ, բայց գուցե ոչ թե ինչ որ բան ես գիտեի կամ չէ, բայց իմ մտքով չէր անցել ու այսպես ավելի մոտեցել այսպես դասական, հա, շատ նոր մոտեցում էր ու այո, ես սովորել եմ եւ դա բոլորիս վարակեց ու մեկը բարձեց ամբողջ կուրսը, տարբեր ուրիշ ֆակուլտետներից էլ կային ու հոգեբաններն էին մեծ մասը, բոլորը ունեն սիրելի հայ հեղինակներ, այդ մի հատ այնպիսի վարակիչ, մի հատ այնպիսի մի ամբողջ սեմեստր մենք այդպես փոխվեց մեր ամբողջ ձեռագիրը եւ հիմա արի ասա ու չես սովորել, իհարկե շատ եմ սովորել իմ ուսանողներից։ Չգիտեմ, գուցե վերադառնանք հետո դասախոս ուսանող, բայց ինձ մոտ հիմա մի հարց առաջացավ։ Քո բազմապրոֆիլս կյանքի ճանապարհը, հա։ Ինչպես է ստացվել, դու այդպես հաշտ ընթացել ես ուղղակի այդ հոսքով, թե ամեն դեպքում ընտրություններ ես արել կոնկրետ պահերի։ Միշտ ընտրություններ եմ արել, միշտ, բայց միշտ չեն եղել գիտակցված, որովհետև ես հստակ հիշում եմ, որ ես այսպես կանգնում եմ այսպես դրան առջև, չգիտեմ գնացի նայելու իմ անունը կա արդյոք ընդունվել եմ համալսարան թե ոչ, ես հստակ հիշում եմ, որ ես ընտրել էի փիլիսոփայության ֆակուլտետը, ինչ մտքերից ելնելով, նույն դա գիտակցված նաև այսպես ընտրություններ, օքեյ, առաջի կուրս եմ, ինձ պետք է գումար աշխատել, 1 բալով չէի ընդունվել անվճար, տենց ինձ համար մեծ տրագեդիա էր այն ժամանակ, այնքան այսպես հիմա հետա հայաց, ասում եմ, շատ այսպես զավեշտ է էլի, բայց ուրեմն շարք մեսա պետք է գումար աշխատեմ, թե գումար պետք է աշխատեմ, պետք է հասկանամ, որ ոլորտում այնպես չէր, ծնողներս ինձ ամեն կերպ ապահովում էին, ես միշտ այդ ապահովության զգացում իմ ծնողների ունեցել եմ իմ մեջքին, բայց ինձ մոտ այսպես մի տեսակ սկզբունքի հարցեր եւ մի տեսակ մեծանալու եւ ի վերջո, չգիտեմ, բոլորիս մեջ ինչ որ մի էներգիա կա, որ այդպես հատկապես այդ տարիքում այսպես հայո, հենց սպասում են switch-ին, որ միանգամից դուրս գա։ Այդպես մի լավ ընկեր ունեի հարևան, որի հետ խորհրդակցում էի, նաև ինքը ծրագրավորմամբ էր զբաղվում, ու այդ ժամանակ շատ նոր էր, այդ ամենը շատ հետաքրքիր էր եւ այլն, բայց ուղղակի տեսնելով որ ինքը առավոտից երեկո համակարգչի դիմացն է նստած, այդ ինձ սկսեց դուրս չգալ, որովհետեւ իմ էությամբ հասկացա, որ ես նաև այդքան չեմ սիրում միայն կոդի եւ բառի հետ աշխատել, այդ նույն ընկերս խորհուրդ տվեց ինձ զբաղվել web դիզայնով կամ web ծրագրավորմամբ այն ժամանակ եւ web-ը ինձ արդեն հետաքրքրեց, որովհետեւ այդտեղ գույներ էին, հղումներ էին, հետո դա հանրայինորեն դրվում էր այսպես մեծ ցանցում Սարդոստայնում եւ ինձ շատ
հետաքրքրեց եւ ես սկսեցի սովորել, հետո դասավանդել, այս մայիս ինչի եմ ասում, ես դրանք բոլորը որոշել եմ։ Գիտակցված, այո։ Իհարկե դրանցում մեծապես նաեւ լիքը չգիտակցված բաներ են եղել, օրինակ իմ հավակնությունները, դրա մասին հաճախ եմ խոսում, բայց գիտեմ իհարկե ինչու եւ այլն այսպես հետահայաց կրկին, բայց շատ հավակնոտ է եւ շատ հաճախ նաեւ ինչ որ բաներ շատ ապացուցում է։ Ինձ է ապացուցում, մարդկանց է ապացուցում, գուցե ինձ համար նաեւ հանրային ապահովության միջավայր է ստեղծում, որտեղ որքան շատ ձեռբերում ունեն, այնքան ավելի քիչ խոցելի ես, այնքան ավելի հարգանքի ես արժանի, որքան մի խոսքով դասական եւ վերջո որքան այսպես մի քիչ կոպիտ եմ ասում, որքան բեմի վրա ես կանգնած, այնքան այո, ավելի բարձր ես, որքան այդ արխի մեջ ես հեռուստատեսային, այնքան հա մի տեսակ այդ վերաբերմունքը մի փոքր փոխվում է եւ ինչ որ բաներ այդպես չգիտակցված նաեւ շատ արել եմ, այսպես ասեմ, մոտիվներում միշտ չէ որ հստակ հասկացել եմ ես ինչու եմ դա անում։ Չեմ կարող ասել որ դա հենց հստակ գումար աշխատելներ, սա հստակ հենց էս էր։ Չէ, ուղղակի ինչ որ բան կար, որ ինձ շարժում էր։ Որոշ շարժողները լավն էին, որոշ շարժողներ ինձ դեգրադացնում էին, որովհետև գրեթե այն ինչ որ ես ուզեցել եմ։ Ժամանակին զգում էիր այդ դեգրադացիան չէի զգում։ Հիմա եմ հասկանում։ Չէ, բնավ չէի զգում։ Այդպես ուղղակի գնում է առաջ, այդպես չկար ինձ համար։ Շատ հիմա չեմ չափազանցեցնում, որովհետև եթե ինչ-որ բան պետք է լիներ եւ ես պետք է անպայման անեի եւ ես դա ուզում եմ, ես ընկնում եի դրա հետևից եւ ես գնում եի եւ դժվար, հեշտ, մեկը բացվում էր եւ վերջում լինում էր դա։ Գուցե ոչ միշտ լրիվ իմ պատկերացրածով, հետ էլ ազնիվ լինեմ, բայց լինում էր։ Կիսատեր ինքը մնում, թե ինչ-որ մի հատ փուլի էիր հասնում, որ ասում էիր այ վсё ես հասա, բայց չեմ ուզում։ Կիսատ գրեթե ոչինչ չի եղել, բայց միշտ ինչ-որ մի փուլի հասցրել եմ ու թողել եմ։ Պետք է ազնիվ լինեմ, ու դրա մասին վերջերս եմ մտածել, դրա համար այսպես շատ հստակ կարող եմ ասել, որովհետև գիտեք, երբ որ ես վեբ դիզայնով էի զբաղվում, Հայաստանում գուցե լինեի մատերի վրա հաշված մարդիկ, ովքեր դրանով սկսել էին զբաղվել։ Այսինքն ինձ կարող էի ունենալ մի հատ մեծ, իհարկե AI եկավ, տեսեք լավ էր որ չզբաղվեցի, բայց ես հիշում եմ, այդ ընթացքում կառույցներ սկսեցին առաջանալ, դպրոցներ, կայքեր պատրաստող կազմակերպություններ, բավական լավ էր ինձ գործել։ Ես այդ ամեն ինչը շատ վաղուց սկսել էի ու կարող էի անել եւ ընդ որում իմ առաջի գումարներն էլ եմ այդպես վաստակել։ Ես իմ վարձի գումարը 2 ամսում ուղղակի հանեցի 2-3 կայք պատրաստելով։ Այսինքն ես հասկանում եմ, այդտեղ կարող եմ ներդրում անել շարունակել, բայց ես հասա մի կետի պրոֆեսիոնալիզմս այն մակարդակի, որ կարող էի նաև դասավանդել դա։ Ես HTML էի դասավանդում եւ այն ժամանակ դա միշտ կմնա միշտ հիմքը։ Ես կայքեր եմ, կայքեր էի սարքում պրոֆեսիոնալ կայքեր, դեպի վերջո դու հաճախորդ ես գործում, այստեղ տանը մերոնց համար չէր եւ այլն, հա, այսինքն իհարկե առաջին զուտին դասախոսի փիլիսոփայության գիրքն էի պատրաստել որպես կայք եւ այլն, բայց որպես այդպեսին ինչ որ մի կետի էին հասնում ու ես թողնում էի։ Այդպես եղել է տարբեր բաների հետ, չգիտեմ, իմ ձեռնարկության բոլոր նախաձեռնությունները, երգը նույնիսկ կարող եմ ասել, այո, երգում եմ, սիրում եմ, բայց դա էլ մի պահ պիկ էր եւ հասա այն կետին, որ շատ ուզում եմ պրոֆեսիոնալ իսկապես երգել եւ մատնանշվել որպես պրոֆեսիոնալ կատարող, այո, այդ ինձ համար շատ կարեւոր էր։ Երկար աշխատելուց հետո կարծում եմ այդ կետին հասել էի ու մենահամերգ այսպես ամեն ինչի կուլմինացիան էր։ Դրանից հետո մի տեսակ ես այսպես խաղաղվեցի, նորից դրեցի մի կողմ։ Այդպես։ Շատ լավ։ Օրինակ, որ դուրն է եղել, որ կանգնել ես դրան առջև ու երկար մտածել ես։ Բացեմ թե ոչ։ Այդ ճանապարհին։ Բառացիորեն է տեղել եմ միշտ հանրային հեռուստաընկերության իմ տնօրենի երկու դռների արանքը։ Այդ իմ ամենասիրած այսպես զեն հատվածն է, մի քիչ ավելի տրենդի բառերով եթե խոսեմ, այդ այն որ տնօրենների դուռը երկու դուռ է ունենում, մի հատը բացում ես, ուսի աղմուկը դեռ չգա, մի հատը բացում ես, կանգնում ես արանքում, հետո մյուսն ես բացում, ես այնպես մի հատը բացում եմ, կանգնում եմ արանքում, տենց մի հատ ոչ թե որ իմ տնօրենը բացավ, բայց ամենքում լարված էր, աշխատանք էր եւ այլն, բայց այնպես մոտավորապես այդ օմը անում եմ, հիմա գուցե տնօրենը կլսի, բայց առանց որևէ բացական երանգի եմ սա ասում, բայց այդ դռների արանքը միշտ ամենաշատն եմ սիրել։ Հետո բացում եմ երկրորդը, բայց այսպես եթե որպես դուռ բացել թե չբացել, Աստված եմ ուզում մտածեմ ես երկար բարակ դրան առաջ կանգնած կամ այս շատ լուրջ հարցակիտ է։ Շատ ախր զարկերակային անձես էլի։ Երևի ինչ լավ բնորոշում էր զարկերակայինը, որովհետև տարերային այդքան չի ուզենա ասել, բայց զարկերակային, հա։ Դժվար երկար։ Չէ, երևի թե ես մտածում եմ անգամից կբաց։
Կբացվի Հիմա եմ սկսել, այ հիմա, հա, չէ, բացում եմ արանքը մտածել։ Մեկ վարքյան։ Հա, չէ, բայց իրականում կարծում եմ հիմա եմ սկսել դռների առաջ կանգնել ու մտածել, ես նախկինում երբեք ոչ մի դրան առաջ չեմ, ուղղակի գնում էի ու բացում էի։ Շատ sense հստակ հենց հիմա հետահայաց մտածեցի, որ փոխվել։ Կարող պատասխանատվության զգացողությունն ավելի շատ դրա համար։ Չէ։ Կարծում եմ ես միշտ հիպեր պատասխանատու եմ եղել նույնիսկ այն ժամանակ ու դրա համար թինեջերություն չեմ ունեցել։ Պայմանական։ Հա, ինչ որ sense շատ զոհաբերական է չհնչել։ Ես ուղղակի շատ sense ռացիոնալ է, չգիտեմ, տեսակ ինքս ինձ մեծ ակնկալիքներ ունեի, էլի, եթե ուզենայի շատ լինեի, վերջո, հա, ինչ որ այլ կերպ կարող էի փորձել վարվել, այնպես չէ՞ ինձ վզող մարդուն ծնողները կկանացնեն կամ ինչ որ այլ բան։ Շատ լավ է, դա շատ լավ չի։ Այս բանին ինձ արես ասած ընտանեկան սիներգիան, հա։ Երևի թե դռներ բացելու ցանկությունս է շատ փոքր։ Դրա համար եմ կանգնում։ Առաջ միանգամից կմտնեի ու այսպես կնետվեի գլխով ջրի մեջ, հիմա ուղղակի մտածում եմ ընդհանրապես, ոչ թե ես ուզում եմ դա անել, գիտեք, ոչ թե հենց այդ դուրը ինձ որևէ մտահոգություն, տարակուսանք է առաջացնում, այլ ուղղակի ես մտածում ընդհանրապես ես ուզում եմ դուռ բացել, թե ոչ թե հենց այդ դուռը։ Մի տեսակ դռներ բացելու ցանկություն, առնվազն կյանքիս վերջին մի քանի տարին, մի 3-4 կամ ավել տարին չունեմ։ Բայց Ալեքս, ինչի՞ց է դա։ Գուցե ինքնաբավության մակարդակի աճն է, ինչի՞ց է դա։ Օրինակ տխուր չի այդպես մի տեսակ։ Մի քիչ թե հաշտես։ Մի կողմից էլ ոնց որ բան է, պատկերացրա, որ ժամանակը տես դու նաև այդ ամեն ինչի մեջ դնում, էներգիա ես այդ ամեն ինչի մեջ դնում, արդյոք քեզ պետք է այդ ամեն ինչը, թե ոչ։ Ես կարծում եմ երեխեք զուգահեռ երկու բանագույց իրար այդ երկու բան այսպես ասացի, բայց քանի դուք խոսում եք այդ այնքան հարմար էր, ես մտածում էի նախ կարծում եմ հուսով եմ դա այդպես է, որովհետև ժամանակը ցույց կտա, ես կարծում եմ ինքնաբավությունն է։ Իհարկե ինձ միշտ ասել են, որ դա ժամանակավոր է եւ տարբեր գրականություններում էլ էս այդպես ընթերցում։ Իհարկե կա նաեւ մյուս ասպեկտը, հնարավոր տարբերակ որ դա այդպես չլինի։ Ես կասեի, որ ինքնաբավությունը շատ այսպես խորն է իր տիրույթում։ Տեսեք ոնց որ ես իմ մասին չխոսեմ, էլ ինչ որ ինքնաբավության մասն եմ խոսում, որը իր տիրույթում շատ խորն է։ Ես դրա համար շատ ուրախ եմ։ Ինքը մի քիչ տատանումներ է մեկ-մեկ ունենում, ինչ որ բաներ ավել բավարարելու եւ այլն։ Դասական մարդ եմ իմ բոլոր թուլություններով, բայց շատ ինձ վրա ազդեցություն ունի փիլիսոփայությունը։ Ու փիլիսոփայությունը իմ կյանքը ես իմ այդ օրը, որ ես ընտրեցի 2000 թվականին այդ ֆակուլտետում սովորելու որոշումը, իմ կյանքում երևի ամենակարևոր որոշումներից մեկն է եղել եւ չեմ էլ հասկացել, որ այդքան կիրառական է լինելու փիլիսոփայությունը իմ կյանքում։ Համասարան այդ ինչ ռոմանտիկա էր իմ մոտ, փիլիսոփայության նկատմամբ հետաքրքիր հարցեր, պատկերացումներ եւ այլն, ու հիմա ուղղակի շատ հստակ գիտեմ, շատ հստակ գիտեմ, որ ուղղակի նայեք ինձ շատ ժամանակ էր պետք որպեսզի հասկանամ, բայց գուցե մի 20 տարուց դեռ ոչ բան կասեմ, բայց հիմա այս նոր հասկանում եմ փիլիսոփայությունն ինչ է։ Իհարկե ես երկրորդ շաբաթից ես վերջի մի հատ ոդկաստ կար ասում եմ, որ երկրորդ շաբաթից որ համասանում ես որ արդեն ինչ ով որտեղ էին խաղում, ես արդեն որպես տենց շատ ուշ փիլիսոփա էի, իսկ գնացել էի մասնակցում էի, բայց ես հիմա լրիվ նոր սկսել եմ հասկանալ, որ փիլիսոփայությունը ասացնել ահռելի եւ ոչ միատարր երևույթ է, բայց փիլիսոփայական աշխարհայացքի արժեքը, էությունը, ինչպես կարող ես փիլիսոփայությամբ զբաղվել, փիլիսոփայել, պարտադիր չէ դա գրել, դասախոսել եւ պարտադիր չէ կարդալ նույնիսկ։ Իհարկե ինձ կարդալը շատ է օգնում, բայց ուզում ասեմ ամեն մեկ իր հաստատ բանաձևը կունենա, բայց չէ, փիլիսոփայությունն է, գիտեք, ինչ որ մի կետից դու սկսում ես բռնացնել քեզ։ Ու սկսում ես բռնացնել քո արձագանքները այս կյանքում տեղի ունեցող երևույթների նկատմամբ։ Տարական արձագանքներ, շատ տարական։ Ձեր հարցին ոնց եմ արձագանքում։ Դու սկսում ես բռնացնել ես ավել շատ խաղում եմ, պերֆորմանս եմ անում, թե ես
հիրավի ես եմ, այդ ես եմ-ն էլ պետք հասկանալ այդ ինչ է, բայց կամ գոնե առնվազն օթենտիկ եմ, էլի այդ բան անկեղծ եմ, հա, ես որքան եմ խաղում, որքան եմ անկեղծ ու այդ կարանալ այդ պահը բռնացնելուց հետո այնպես անել, որ այդ pattern ասածը ինքը չլինի դոմինանտ եւ դու նորից չանես նորը։ Նորից անել դեպքում չվհատվես եւ քեզ չքննադատես ինչ առաջինն ես ուզում անել այդ բառակայում։ Տրամադրությունը չփչացնես ինչ առաջինն ես ուզում անես այդ բառը, որտեղ դա էլ արձագանք։ Այսպես ասեմ, այս արձագանքների փիլիսոփայությունը ընդհանրապես ջանալու խնդիրը, ինչ որ բան ջանք դնելու, ինչ որ բան անելու ինձ շատ լուրջ հարցեր բերեցին, որով որ ես սկսել եմ հասկանալ, որ պարզապես մի շարք գործողություններ ուղղակի սկզբում հասկանում եմ կարիք չկանելու, ես հիմա ուղղակի զգալու մակարդակում մեկ-մեկ հասկանում եմ, որ ես ուղղակի չեմ ուզում անել։ Եվ այդտեղ փիլիսոփական աշխարհը բարի բուն անմիջական իմաստով ազդել է։ Դա կարող է լինել շատ հոգևոր տեսություն, այսօր առավոտյան օրինակ շատ երկար ժամանակ մտածում եմ Սյորեն Կիերկեգորին անդրադառնամ։ Ուսանողներին անդրադարձել եմ, բայց ես դա անդրադարձ չեմ համարում։ Այսպես ուզում եմ մի քիչ ավելի խորանալ։ Դե համարում ենք նաև էգզիստենցիալիզմի այսպես նախահայրերից մեկը կամ հենց նախահայրը կարելի ասել։ Ես շատ հասկանում եմ, որ այդ բոլորը քեզ տալիս են, էլի մեծ բացայտում չեմ անի, երբ որ դու այն վերցնելու ունակություն ես սկսում ձեռք բերել։ Եվ դա չի ավարտվում մեկ օրով, դա երկրորդ, երրորդ, չորրորդ։ Այսինքն, երբ որ դու առաջ կուրսում ես դա ընթերցում, տալիս է այնքան, որքան դու ունակ ես վերցնել։ Երբ որ դու ինչ որ կյանքի փորձ ես ձեռք բերում ու դեռ ի վիճակի ես բացել դա կարդալ, ժամանակի առումով, կենտրոնանալու առումով, արժևորելու ի վերջո, եթե ցանկություն է առաջանում, որտեվ եթե ցանկություն չի առաջանում, սա էլ ուրիշ խնդիր է։ Ինձ մոտ միշտ այդ հոգևոր քաղցը շատ ուժեղ է եղել։ Այդ մեկը կարող եմ ասել, ինչ որ մի ուղեցույց ունեցել եմ, դա իմ մեջի հոգևոր քաղցն է։ Էլ այսպես ինձ շատ ուղիղ չեմ ասում իմ հոգևոր քաղցն է, բայց հա ինչ որ մի բան, որ ինձ միշտ այդպես առաջ է մղել ու այստեղ շատ կարևոր է ու հասկացել եմ, որ ինչ որ կենսախորից հետո Պլատոն եմ վերընթերցել, ասում եմ, Աստված իմ Պլատոնին sense պաշտում եմ, sense լավ գիտեմ, միշտ ասել եմ այդքան, չգիտեմ, պլատոնագիտության այսպես մեջ խորացել եմ, միշտ այսպես մտածել եմ, որ դա է եւ վերջ, բայց հիմա եմ ասում, որտեղ դեռ այս վերջերս նորից է էլի ընթերցում։ Ինքը տալիս է անսահման, ուղղակի գիտեք ընթերցանության գործընթաց ինչքան որ հիմա ասեմ, սա եկուստեք ինչ-որ էներգետիկ փոխանակում, բայց ոչ միայն էներգետիկ։ Ինչ-որ մի ուրիշ բան է, որը որ շատ կախված է դիմացինից եւ այո, մենք միշտ ասում ենք դրա այլ ձևով արտահայտությունը կա, չէ՞, երբ որ նույն գիրքը կարդում ես տարիներ անց եւ այլն, հա, այդ իր հերթին իմաստը, բայց գիտեք մի քիչ ավելին, երբ որ իսկապես դու սկսում ես զգալ քո վարքագծում փոփոխություն։ Ինձ համար ավելի կիրառական բան քան Պլատոնի ուսմունքն է։ Եվ նման ուսմունքները ընդհանրապես չկան, հավատացեք։ Միշտ այնց շատ կիրառականության մեջ մենք խոսում ենք այնց բոլորին այլ բաներից, բայց իսկապես այդ ուսմունքները կարող են երևի անդրադարձ կատարել։ Գուցե դա նաև կապված է այդ ինքնաբավության հետ, էլի մի քիչ ինքնաբավություն ասել, մի քիչ այնց բարդ պատասխանատու բան է։ Պաթետիկա չէ։ Հա, պաթետիկ է, հա, ես շատ ինքնաբավ եմ, այսպես, հա։ Չէ, այնց երբեք էլ 100% ինքնաբավ չեմ լինի, այդ սուտ է, բայց առնվազն այդպես ճղել բեմ բարձրանալ, ինչ որ բան, ինչ որ մեկին ապացուցել, ինձ ապացուցել, ինչ որ բան փորձել, ինչ որ չտեսածը համտեսել, այդ բոլոր այդ մոլուցքները, երևի կարող եմ ասել այդ մոլի մակարդակից, մոլի իհարկե դրա այդ մեկտեղ ոսասի թինեյջերության բա ռացիոս հստակ աշխատում էր այդ մոլիությունը երբեք տենց տարերայնության մակարդակ դուրս չէր գալի, բայց առնվազն շարժիչ ուժ էր եւ հիմա այդ տեսանկյունից նայելուց ես այդ ուժերի ոչ ունեմ, ոչ էլ ճիշտ ասած ես կարիք ունեմ։ Եվ իհարկե տարիքային իհարկե առանձնահատկություններ։ Միանշանակ դա էլ իր հերթին, չնայած միշտ չէ, երբեմն նայում եմ կողքից նայում իմ հասակակիցներին, հայն որ օրինաչափություններ նկատում եմ, որ համատեղ ունենք, բայց նաև նկատում եմ, որ լրիվ հակառակ պատկեր կարող է լինել։ Դա նաև իհարկե ես կարծում եմ, ինչ որ առումով նաև նույն իհարկե շատ անձնավորված է, բայց նաև ինչ որ սեռային առանձնահատկություններ ունի իր մեջ։ Ես այսպես վերջերս ուղղակի դիտարկման մակարդակում եմ խոսում, որովհետեւ հստակ բան չեմ կարող ասել, բայց հա հետաքրքիր բան ասացիր, օրինակ, այդպես Պլատոնը հավատում էր, որ ճշմարտությունը երկխոսության ընթացքում ծնվում է, այդպես ջրի երես է գալիս։ Օրինակ ունեցել ես շատ կարևոր երկխոսություն, որը կյանքդ այսպես փոխել է։ Շատ կտրուկ եւ գուցե քեզ թվացել է, որ դա քո ընտրությունն է, բայց ամեն դեպքում այդքան էլ այդպես չի եղել։
Որ երկխոսություններ դա, եթե կարող ես պատմել մեզ, հետաքրքիր է։ Նախ որոշ գրքերի հետ դու երկխոսում ես եւ այդ գրքերը իսկապես ասում են, ես կարծում եմ ես եմ սա որոշել կամ սա միայն ինձ հետ է պատահում։ Օրինակ նման երկխոսությունից մեկը ինձ համար եղել է Հերման Հեսեն, մի փուլ էր, որ ես ուղղակի Հեսեն ասում եմ ոնց կարող ինձ այսքան մոտ լինել Աստված իմ եւ ժամանակագրական առումով, հա եւ ի վերջո, չգիտեմ, ազգային առանձնահատկություններ եւ այլ, հա, բայց այսպես կարդում ես Հերման Հեսեն ու ասում ես ոնց կարող է հենց այս պահին իմ հոգեվիճակի, իմ մտքերի մասին այս մարդը գրել։ Այս աստիճան։ Հա։ Ու դա երկխոսություններ ակնհայտորեն, դե օրինակ մեծապես փոխել է իմ մտածողությունը։ Բայց sense զուտ մարդկային տիրույթում նման խոսակցություններ արտադիր է երկխոսություն։ Եղել են հիմա հետահայաց հիշում եմ, որ այո, մարդիկ են եղել, որ շատ մեծ դերակատարություն են ունեցել եւ ամենամտերիմ մարդիկ, հա, ակնհայտորեն ամենամտերիմ մարդիկ խիստ մեծ ազդեցություն են ունեցել բառիս շատ դրական իմաստով եւ այո, ճշմարտությունները բացահայտելու առումով, Սոկրատեսա պլատոնյան մեթոդով այսպես եկեք պատասխանը։ Բայց այնց շատ դրվագային չի ցանկանա, բայց գուցե մի բան գուցե եւս եղել է այդպես, եթե մենք հիմա այսպես նայում ենք Գանձարանը, որ մեջ այսպես մետաղադրամ ենք նետում, մի մեծ կարևոր մետաղադրամի սկզբանե հետի նետվել է մի այսպես երկխոսության ժամանակ, որտեղ կանգարի, կյանքի արժեքների շտապելու, ձգտելու, ստատուսի դրանց սին լինելու մասին, բայց ոչ թե այսպես բնորոշելով դրանք փուչ բաներին պետք չի, այլ շատ ազդեցիկ եւ շատ ապրված, այսպես մի այդ ժամանակ այդպես եմ ասում, մի երիտասարդ մարմնում մի ծեր հոգի է ինձ հետ խոսել, ես երբեմն այդպես եմ ասում, ու դեռ խոսում։ Եվ այո, այդ ազդեցությունը իհարկե մեծ է։ Եվ ես այնքան շնորհակալ եմ եւ էլի պատահական չէ կարծում եմ։ Այդ երկխոսությունները, այո, իրենք երևի հենց։ Ես կարծում եմ կյանքը մեզ հետ շատ է երկխոսում։ Շատ, ուղղակի ոնց որ ասի, գիրքը դու կարող ես վերցնել այնքան, ինքը կտա անսահման, բայց որքան կվերցնես կյանքը ամեն օր մեզ հետ երկխոսում։ Ես վերջերս սկսել եմ նկատել այնքան հետաքրքիր է, մի քիչ ուղղակի հայկիկ բառն ասեմ, մի քիչ ամաչում եմ եւ միգուցե մի քիչ էլ անսովոր է ինձ այդ թեմաներով խոսել, բայց ես վերջերս սկսել եմ նկատել, երբ ես ինչ որ մի իրավիճակում շատ լարված ներքին արձագանք կտա ինչ որ մի իրավիճակի, օրինակ աշխատանքային բան կանեն, որ ես կցանկանայի շատ վերահսկողության տակ վերցնել ողջ process-ը կամ ինչ որ մի դրվագ է եղել, արձագանք եղել, գնալ մտածել, հաջորդ օրը դրա համապատասխան քայլերն անել, հա, անպայման լուծել։ Վերջերս սովորեցրել եմ ինձ ուղղակի ընդ որում սովորեցնել ասած այդ շատ մի հատ բարդ մեծ բան է, բայց ուղղակի փորձել լինել ոչ հարց լուծող ու կարգավորող, որը այս վերջերս իմ կյանքում ուղղակի շատ այսպես դասական problem solver եմ դարձել եւ ինձից դա ակնկալվում է, ես դա զգում եմ, գիտեք, նույնիսկ այն դերում, որ ես problem solver-ի դերում չեմ, գիտեք, ես հաճախ կարող եմ ինչ-որ մի բան վարեմ, ինչ-որ մի հաղորդում, միջոցառում եւ այլն։ Երբեմն զգում եմ մարդիկ մոտենում են MC լուրջ հարցեր, հա, այնպես լուրջ հարցեր են տալի, ես ընդ որում փորձում եմ իրենց չասել դա ինձ չի հավերում, ես այստեղ զուտ վարում եմ, կոնցեպտուալ, օրակարգային, կազմակերպչական հարցեր, ուղղակի փորձում իսկապես ստանձնել, գնալ երկրի վիճակը։ Հա, երկրի վիճակը, այն մոտավորապես այնպիսի հարցեր, որ sense ուղղակի ես հասկանում, որ ես ուղղակի կարիք ունեմ, որ ես այդ հարցին արձագանքեմ, ես փորձում եմ արձագանքել, բայց ինչ լավն է։ Բայց գիտեք, բայց ոչ մինչև վերջ, որտեղ վերջերս սովորեցրել եմ մի քանի բան, առաջինը այդ, օքեյ, մի անգամ էլ չլեմ լուծող եւ տեսնեմ իրադարձությունները ոնց կզարգանան։ Սա առաջին, թող դա իմ համբավի վրա առաջ ազդի, ես գնամ այդ կրեդիտների կորստին եւ ես այդ արդեն փորձել եմ անել եւ ընդ որում պարզվում է դու չես կորցնում, դու շատ շահում ես, բայց ես սա չէի իմանա շատ ազնիվ լինեմ, որտեղ կյանքը չի երկխոսելից հետ ես դա չէի հասկանա, ես դրա համար նախաձեռնեցի դա գոնելի։ Երկրորդը ես ունեմ չեմ կարող ասել որտեղից, կարող եմ լավ
բայց այս բան չեմ ասի գուցե, հա, բայց ես շատ գոհացնելու մարդկանց, գոհացնելու ձգտում ունեմ։ Անընդհատ գոհացնելու եւ վերջերս շատ թուլացրել եմ։ Կարող է ելեն օրինակ գրի ինձ նամակ եւ ես չգիտեմ, մի երկու օր չպատասխանում։ 2 ամիս։ 2 ամիս։ Ու դա բարդությամբ էի մարսում։ Բայց հիմա ոչ թե դա ուզում եմ շատ զգուշ լինենք, էլի ես տանել չեմ կարողանում այդ թքած ունենալ բառը, որտեղ թքած ունենալը արդեն վերաբերմունք է։ Սա ես ոչ թե ինչ-որ անտագոնիկ մոտեցում ունեմ, չէ։ Երևույթի նշանակալիությունը փոքրացնել, որի պատճառով նաև չես արձագանքում։ Եթե նշանակալիությունը մնաց նույնը, դու կարևորում ես, բայց չես անում։ Okay, առաջին փուլում okay, բայց երկրորդ փուլում եթե դու ինձ արեցիր, ոչինչ չի տեղի ունեցել։ Եթե քո ներսում դեռ այդ ծնգոցը չի տեղի ունեցել։ Հետաբար հիմա կարելի է իսկապես մտածել, օրինակ, չգիտեմ, չգոհացնել կամ իրավիճակը չվերահսկել։ Ու ես սկսել եմ տեսնել, որ կյանքում լիքը բան սկսում աշխատել եւ վերջում ինչ որ մի դրական, ազնիվ, ազնվությունը ֆանտաստիկ, հա թեթևությունը, ազնվությունը ֆանտաստիկ, այսպես նաեւ չեմ ուզենա մի նոր տեսակ ինքնապաշտպանությունից մի անմոզում եմ անպայման ասած լինել, բայց չեմ ուզում հանկարծ այնպես ինչի, որ ես սուտ եմ խոսում, չէ, բնավ, բայց եկեք շատ ազնիվ լինենք, էլի մեզ հետ։ Մենք օրվա ընթացքում շատ ենք դերեր վերցնում, որ ոչ թե ստի կամ ճշմարտության հետ կապ ունի, այլ շատ այդ դերից բխող վարքագծի եւ արձագանքի։ Եվ երբ որ դու այդ դերը մաքրում ես ուղղակի տակը մնում ես դու, որքանով որ կարող ես մնալ այդ պահին, եւ իսկապես արձագանքել, էլի ռացիոնալ։ Ոչ մի մազեր փոքր պետք չի, ռացիոնալ։ Կամ դիմացինին թույլ տալ, որտեվ ես սա միշտ ասել եմ եւ իմ ուսանողներին էլ եմ ասում եւ մինչեւ հիմա գործընկերներիս էլ եմ ասում։ Ծնողներիս էլ կարող է ասեմ, բայց ես հիմա նոր սկսել եմ դա անել։ Ու եթե ես այդքան չասեի, որտեվ ես դա հասկանում եմ, բայց չի կարող անել։ Դա թույլ տալ դիմացինին, այսպես ասեմ, միշտ այսպես եմ ասում, որ ով է մեզ տալիս այն բարոյական իրավունքը դիմացինին թույլ չտալու վհատվել կամ ուրախանալ կամ որևէ տեսակի արձագանք տալ։ Ես ինչի եմ ամեն ինչ այնպես դասավորում, որպեսզի հաստանամ համապատասխան մաքսիմում մինուս արձագանքը, որը կհանդուրժեի, բայց ոչ B արձագանքը հանկարծ։ Ու դա ահռելի էներգիա է խլում, երբեմն ստացվում է, երբեմն չէ, բայց հիմնականում ստացվում է, իսկ դա այդ հիմնականում ստացվել է այս դեպքում գուցե դա լավ է աշխատանքային առումով, բայց դա ահռելի գին է, որ դու պետք է վճարես այդ պահին։ Ու ես սկսել եմ հասկանալ, որ գիտեք, թույլ տալ, որ դիմացին այդ պահին ինչ որ բանով գոհացած չլինի։ Կներեք։ 1000%։ Ես պատրաստ եմ ներողություն խնդրել, եթե իսկապես գուցե ինչ որ բան չեմ նկատել անելիս, հնարավոր է։ Կամ պարզապես Ես եմ մի ուրիշ խնդիր էլի, գիտեք, որտեվ վերջերս իմ լավ ընկերը մի լավ բան ասեց, բայց գոնե տեղյակ պահի դրա մասին էլի, հա, որտեվ ես որովհետև մարդիկ ակնկալում են։ Ես պրոֆեսիոնալ եմ, նեղան։ Այդ առումով Էլենը շատ լավ է կարում չպատասխանի։ Հրաշալի է, որովհետև իրականում այս հարցը ոնց որ իմ մոտ եղել է ու ես մի անգամ տենց ոնց որ տրեյնինգոտ տենց ոնց որ ինչ-որ մտեղ էի որտեղ որ հնչեց նմանատիպ միտք որ երբ որ քեզ զանգում են ու դու ինչ որ քեզ կարևոր աշխատանքի process-ի մեջ ես մի պատասխանի այդ զանգին ուղղակի այդ մարդը կգտնի իր հարցի լուծումը կգտնի իր հարցի պատասխանը ու իրականության մեջ բարձվում է որ այտենց է կա որ երբ որ ինչ որ մեկը զանգում է քեզ ինչ որ հարցով եթե դու չես պատասխանում այդ բանին ինքը կգտնի մեկ այդ իր դու միակը չես որ պետքա այդ հարցը լուծես ու գուցե նույն դրվագում իսկ ինձ այդ վերջերս պատահել է եւս Եթե տվյալ պահին պատասխանեի, նույնիսկ ճղվելով, դուրս գալով, հարմար չլինելով կամ նույն տարանց դուրս գալով այլն, ես կարող եմ գնել խիստ հուզական մի հատ տարափի տակ, այո, որովհետև այդ պահին նախ բացի իմ զգացողություններից պետք է 4 բան միաժամանակ վերահսկեմ, մարդը այդ պահին կարող է շատ էմոցիոնալ եւ քեզ հետ կարող է կապ չունենա բնավ։ Այո, բայց մարդը ունի ինչ որ ասելիք ու այդ պայն իր մոտ իմպուլսիվ առաջի ցանկությունը ինձ հետ կապվելն է եղել եւ դու դրա տակ ես հայտնում։ Ու նման տիպ դեպքեր ես վերջերս շատացել եմ։
Եվ ես 1-2 դրվագ հիմա դուք որ խոսում եք զուգահեռ ես մտածում եմ, ես չեմ ուզում այսպես խոսել ճակատագրերից բան։ Այդ ընդհանրապես այդ abstract բառերը այդքան այդպես տանել չեմ կարողանում, բայց գիտեք, եթե sense այնպես մի քիչ բերեմ նաև տրենդի մակարդակ, հա Steve Jobs-յան այսպես երկու կետերը իրար կպցնելու, հա, այդ connecting the dots ասածը, երբ որ հետահայաց գնում են։ Հիմա մտածում եմ, որ 1-2 դրվագ է եղել էլի իմ կյանքում, հերթատեսության տարիներին հատկապես, որ ինչ-որ բաներ ես կարող եմ չմասնակցել, բայց այդ գերպատասխանության զգացումը եւ ինքս ինձ հորինած մի շարք համբանան պետք է, բայ իմ աշխատողներն են ստեղ, բայ էս է, բայ այն է, բայց ես մի հատ էստեղ ես չանեմ, ինձ բոլորի ակնկալիքները չափած դասավորած դրածի մոռում, որի միջայլոց հնարավոր է այդպես չի, որտեղ ես երբեմն ինչ-որ մարդկանցից ակնկալիքներ եմ կարծում, որոնք կան ու դնում եմ այստեղ ու ես ըստ այդմ եմ իմ վարքագիծն եմ վերցնում, բայց բնավ կարող է ընդհանրապես այդ մարդը ակնկալիք չունի։ Ու դրանք այդքան էլ լավ չեն ավարտվել։ Ու վերջերս 1-2 դրվագում ես փորձել եմ չմասնակցել թույլ տալ ինչ որ բան առանց ինձ տեղի ունենա, ոչ թե հատուկ, այլ ես գում եմ որ ճղվելով դա պետք է անեմ, ուղղակի չանեմ։ Ու հենց այդ ճղվելու պարագան հանում ես, մենք տեսնում ես որ առանց քեզ իրադարձություն զարգացավ եւ նույնիսկ ինչ որտեղ դու խնայվել ես ինչ որ առումով եւ հիմա դու այ որտեղ եթե ես մասնակցեի շատ գուցե ավելի բուրըն էներգիա կծախսեի, գուցե շատ ավելի էմոցիոնալ կլինեի, այսինքն այստեղ հարցեր կան, որ դու սկսում ես հասկանալ ու գիտես դե համար եմ ասում, ինչի եկանք այստեղ կյանքը քեզ հետ շատ է երկխոսում։ Անդադ երկխոսում է ամեն դրվագով, երկխոսում ես ինքս եմ իմ վրա զգացել, իսկ ես շատ եմ շտապում։ Դա միշտ եմ ունեցել այդ խնդիրը եւ դա ինձ համար լուրջ խնդիր է։ Էլի հիմա sense բնորոշելով ավելի ծանրացնում եմ, բայց ամուր կյանքս անդադ այդ շտապելու մեջ ես սկսել եմ զգալ տարական մի հատ աթոռ եմ դնում ինչ-որ բան վերևից իջես, միթե դա շտապելով եմ անում։ Այդ աթոռն է ինչ-որ ձև շարժվում, ես ակչում ընկնեմ կամ վերևից է մի բան ընկնում կամ մի բան ջարդվում, դու ես հասկանում ինչի ջարդվեց։ Իհարկե պետք է ջարդվեր ախր։ Եվ սա ընդհանրապես նոտիապաշտության հետ կապ չի, որտեղ այդ վարքագծով դու չես կարող այդ երևույթ իջեցնել առանց վնասելու։ Չի լինում այլ կերպ կամ քեզ վնասելու։ Եվ ուղղակի պետք է այդ երկխոսությունը տեսնել, զգալ ու բռնացնել քեզ այդ մտքի վրա։ Բռնացնելը քիչ է իհարկե միշտ, նախ հասնել նրան, որցի դու այսպես ասած բռնացնես, երկրորդը ինչ որ բաներ մաքրես եւ այդտեղ փոխես վարքագիծդ, մոտեցումդ։ Ընդ որում զուտ վարքը փոխելով եւ զսպելով ոչինչ չի ստացվի։ Զսպելը լուծում չէ, ընդհանրապես։ Մի անգամ ստացվեց, երկրորդ անգամ ոնց չստացվեց։ Լավ, բայց ես այդտեղ նաեւ ոնց որ այդ նորից ինքնաբավության ինչ որ նշան տեսա, որ ոնց է որ խոսում ենք որ ինչու էլ դռներ չբացել, որովհետև արդեն ինչ որ մի բան կա, որ գտել ես ու կարիքը չես տեսնում։ Ու ոնց որ այդտեղ նաև հասկացա, որ ինչ որ գտել ես, դու այդտեղ ես դռներ բացում արդեն, ուրիշ դռներ ես բացում։ Լավ եք մեկնաբանում գուցե։ Էլի դռներ ես բացում, բայց արդեն ոչ այդ մասշտաբների ու ստեղ էլ ոնց որ ինչ որ չափով նաև ինչու ես անեմ այն աշխատանքը, որը ինձանից կտանի ավելի շատ էներգիա ու բայց ինձ այդ հաճույքը չի պատճառի, դրա փոխարեն ես անեմ այն ինչ որ ինձ ավելի հաճելի է ու իմ մոտ ավելի լավ է ստացվում։ Իսկ այս մյուս բանը թող անեն այս մարդիկ ում պատասխանատվության տակ է նաև այդ ամեն ինչը ավելի շատ։ Այո։ Ու լինել, ճիշտ եք ասում, բայց դրա հետ լինել հոգեպես հանգիստ։ Այսա ամենակարևորն է, եթե դու հոգեպես հանգիստ ես դա թույլ տալիս, հրաշալի է։ Նաև հոգեպես հանգստության մեջ պետք է մտնի, նորից եմ ասում, ի պաշտոնե կամ ոչ ֆորմալ կերպով ակնկալիքները եւ հստակ պարտականությունները։ Այս նաև հիմա որ դուք ասցիք, դուք ճիշտ եք ասում, գուցե ես նման կերպ չմտածեի կամ ինձ թույլ չտայի այս հնարավորությունը, որ եթե այդ ինքնաբավությունը դեր չխաղար։ Սա կարա լինի, որովհետև ես հիմա ինձ համար գուցե միևնույն լինի, ինչ որ շատ հարցերում իմ ընկալումը ինչ չէր լինի հաստատ գուցե նախկինում, որովհետև այդ բոլորի վրա ես ինչ որ բաներ եմ կառուցում։ Հետո գերրացիոնալ հազար կներեք, զուտ ուզում եմ ասել գերրացիոնալ այսպես այ վրա կառուցում ես BMW-ի վրա ցեն, եթե մի հատ դե կառուցես, չգիտեմ, Անդեի հետ կարաս կապես, այս ուղեղը իմ մոտ միշտ է աշխատել, օրինակ, որը որ նաև հանգեցրել է մի շարք կարիերային, չգիտեմ, զբաղմունքային հաջողությունների, եթե այդպես կարող ենք դրանք հաջողություններ անվանել, բայց
հիմա հստակ եմ հասկանում, որ այդ գերրացիոնալիզացիան նաև տուն քանդող է, դրան չեմ ասել, որ տուն քանդվի որևէ կերպ, իհարկե դրա բացն այդ բառը այդ արտադրությունը մի քիչ լավ չօգտագործեցի, բայց նկատի ունեմ գին ունի։ Եվ պետք է հասկանալ դու այդ գինը ուզում ես վճարել թե չէ, իսկ ես հիմա այնքան պատրաստ եմ։ Ամեն գին պատրաստ եմ վճարեմ։ Իսկ ինչ ես կարծում ես Ալեքսի հետ Պլատոն ընկերություն կաներ։ Կմտերմանար։ Ինչ լավ հարց է, Աստված իմ։ Դեռ ոչ։ Կարծում դեռ չէր ընկերանը։ Պլատոնը ինձ մոտ տպավորված է առավել իր կյանքի վերջին փուլի աշխարհայացքով, եւ եթե այդ աշխարհայացքի պրիզմայից նայեմ, կարծում դեռ ոչ, բայց մի որոշ ժամանակ առաջ տենց բանականության այսպես այնպես առնվազն ինչպես որ ինքն է անդրադառնում, դա մի փոքր ավելին է, քան մեր պատկերացրած բանականությունը, բայց իր նկարտումները, որպեսզի այն լինի առավել դոմինանտ բանականությունը ամեն ինչում, որը եւ իմաստնության, գեղեցիկի, բարիքի բանալին է, շատ այսպես լայն բառերով եմ խոսում այս պահին, ես դեռ ապրելիք ունեմ, որ գամ այդտեղ եւ վստահ չեմ, որ Պլատոնը միանշանակ այսպես հստակ դրել է ճշմարտությունն ու ձևը, գուցե դա պլատոնական բանաձևն է, բայց առնվազն այս բանը որսի միմյանց հասկանանք, ես դեռ որոշակի կյանք ապրելու եւ այսպես փիլիսոփայություն բանեցնելու կարծում կարիք ունեմ։ Վստահ եմ հաջողություններ շատ են եղել, չէ՞, այս ճանապարհին։ Ասենք եղել է, որ զգացել ես, որ շատ լավ է, ընտիր կլինի, ամեն ինչ ոնց իդեալական, բայց ոնց որ հոգի չկա, ինչ որ մի բան են, որ քեզ տակ հապահելու, ջերմ ես լինելու, բացակայում է, բայց ընդհանուր մնացած բոլոր առումներով հրաշալի է լինելու։ Ոնց է կողմնորոշվել, եղել են դեպքեր, որ ամեն դեպքում ասել ես, չէ, ես թող մնամ սենց, բայց լինեմ ջերմ, տակ։ Միանշանակ եղել են դրվագներ։ Մի բան կարող եմ ասել, որ երբեք անհոգի, հիմա ասես հետ եմ էլի ուղղակի գնում հերթով, երբեք անհոգի որևէ զբաղմունք չեմ ունեցել։ Զբաղմունք եմ նույնիսկ ուզում ասել, որովհետև դա մենակ աշխատանքը չի եղել։ Փուլեր են եղել, որ անհոգի է դարձել, եւ ես շատ կտրուկ փոփոխություն եմ արել իմ կյանքում։ Ես երբ որ օրինակ մտնում եի բանկում աշխատելու, ինձ ճանաչող մարդկանց համար մի փոքր արտառոց էր, որ ես գնում եմ բանկում աշխատեմ, չնայած ես գնում եմ մարքեթինգի բաժնում աշխատել եւ այլն, բայց այսքան այսպես զուտ մարդկանց համար շատ հաճախ բանկի հետ փողը նստել հաշվելու գանձապահի աշխատանք, չնայած դա էլ շատ լուրջ ու կարևոր աշխատանք է, բայց բանկում ես ուղղակի ստեղծագործում ինձ այնքան հետաքրքիր էր, մեկ էլ իմ մեջ շատ ուժեղ դիսցիպլինար սկիզբ կա, որը որ բանկից շատ լավ համապատասխանում էր, շատ հստակ դրվեց, արվեց, ժամկետը նշվեց, մուտքը ուշչուշանալ, շատ հստակ էր, ֆին կոմիտե այստեղ էս է որոշում, չգիտեմ, ես մի տեսակ այդ հստակ կազմակերպվածությունը, մեխանիզմի, համակարգի աշխատանքը, դու որ տեսնես թե ինչպես է աշխատում իր մասնաճյուղերով, փողային շրջանառությունը, քո արածի, նաև արդյունքը, չափելիությունը եւ այլն, դա ինձ միշտ շատ հետաքրքիր էր։ Ես հաճույքով փողկապ էի կապում։ Ես մոտ 7 տարի անընդհատ փողկապ եմ կապել, սպիտակ վերնաշապիկ եւ փողկապ եւ գնացել եմ աշխատանքի եւ մի տեսակ սիրում եմ այդ ամենը։ Այո, 9-ից 6-ի մինչ այլոց երազում էի դրա մասին, որտեղ դրանից առաջ մեկ այլ մարքեթինգային գործակալություն էի աշխատում, որտեղ տենց ժամ չկար, մոտավորապես 8-ից 9-ից գիշերը 2-ն էր, երբ որ տենց իմ կյանքում հայտնվեց մի պահ, որ ես պետք է ավելի շատ շուտ դուրս գամ, քան բանկում բունկերի փակելն է։ Ֆանտաստիկ բան է, ասում եմ, լուրջ ես հիմա պետք է գնամ, ես իրավունք չունեմ մտնելու ներս, ասում եմ ոչ, ես համակարգիչից չեմ կարող տանել բանկային գաղտնիք եւ այլ հազար հարցեր, այսինքն այդ ստոպը ինձ ֆանտաստիկ դուր էր գալի, որ ինչ որ մի կետից դու ստիպված ես ստոպ տալ եւ ուզես չուզես։ Դա ինձ համար sense նորություն էր եւ դրանից բացի ինձ մեծապես շնորհակալ եմ այն լավ գործընկերներին, ում հետ աշխատել եմ բանկում, իմ անմիջական ղեկավարին, բանկի ղեկավարին, ովքեր մեծապես, եթե այսպես ասեմ, հանդուրժում էին նաև երբեմն մի քիչ այսպես խենթ գաղափարներ,
նոր առողջություններ էի շատ սիրում անել ու բոլորին շատ ընդառաջ էր գնում մեր բանկը եւ ես օրինակ այդտեղ դրսևորումը կար։ Ես ինչ եմ հիմա բերել բանկ, որտեվ եթե հիմա ես խոսեի երկից բեմից եւ այլն, այնտեղ շատ ավելի հստակ է, հա, հոգու դրսևորումները, այսպես ասած։ Չէ, բայց բանկում ես դրսևորվում էի full եւ դա ինձ շատ հաճելի էր, հետաքրքիր էր, մասշտաբը եւ այլն։ Այ բանկի ավարտին իմ աշխատանքային կարիերայի նաև բանկներ այսպես վաճառման փուլում, հա, մեկ այլ բանկ էր ձեռք բերում իրեն եւ այլն։ Ինձ առաջարկել էին նույն իմ պաշտոնը շարունակել այդ մյուս բանկում, որը որ կգնի եւ այլն, բայց ես արդեն իսկ վերջ երևի 1 տարին վերածել էի ավելի շատ ինչ որ մի հատ ապահովության բարձի ինձ համար, քան դրսևորման տիրույթի։ Գուցե դա նաև նայած էր որ բանկը անդադ քննարկում էր, պետք է վաճառվի եւ այլն, այսպես ձերքետ անդադ ծալվում է։ Այո։ Բայց հասկացա, որ չէ, ու հնարավորությունը ռեալ էր գնալու, աշխատելու առավել մեծ բանկում, այդ նույն պաշտոնում, բայց ունենալ այսպես ավելի մեծ ցանց եւ այլն, բայց ես հրաժարվեցի, ես այդ ժամանակ հասկացա, որ ես ուղղակի հոգեպես ոչինչ չունեմ տալու էլ որևէ բանկի։ Ես հենց այսպես պարզ ասում եմ, որովհետև իմ կյանքի ինչ որ փուլերում, երբ որ ինչ որ մի աշխատանք օրինակ դադարեցրել եմ, բանկերից առաջարկներ են եղել կամ նույնիսկ ընթացքում են եղել։ Մինչև որս էլ լինում է։ Այսպես ավելորդ համեստություն չանեմ ու ասեմ, որ այո, մարքեթինգի ղեկավարման այսպես առաջարկներով բարբերաբար հանդես են գալ, բայց ես կարծում եմ ես անելիք չունեմ այլևս։ Հա։ Եվ այդտեղ եկավ հեռուստատեսությունը, դե պատկերացրեք կոնտրաստը, այսպես եւս աշխատող հսկա մեխանիզմ, որտեղ լիքը բան դիսցիպլինար չի այլևս, որը իր բարդություններն ունի, որտեղ շատ բարդ հարաբերություններ կան մարդկային, որտեղ ֆորմալ հարաբերությունները դուրս են գալիս, առավել շատ այսպես աստղային հարաբերություններ, ստատուս եւ այլն ինչ որ ուրիշ բաներ, ասում որ ինձ համար դա շատ նոր էր եւ անկալելի էր։ Ինձ մոտ մեծ զարմանք էր առաջացնում production ասածի արագությունն ու մասշտաբը, մի խոսքով բոլորովին այլ աշխարհ։ Ուզում ասել, ընդհանուր առմամբ իմ բոլոր զբաղմունքներում այդ հոգին եղել է եւ հիմա որ ասացիք, ինձ տեսակ գնահատեցի ինքս ինձ էլ իմ անցած ճանապարհի առումով, նկատեմ որ գոնե ինչ որ բաներ ես ձեռ եմ տվել, ուղղակի ինձ դուր եկել հետաքրքրել է ինչ որ բանով, մղումով եմ մտել, բայց առնվազն հոգի եմ դրել եւ հոգի եմ ստացել։ Սա ակնհայտ։ Միշտ այսպես հա ամուսնանալու սինդրոմ ունեմ աշխատանքի հետ։ Հիմա փորձում եմ այդպես չլինել, որտեղ կարծում դա նաև պրոֆեսիոնալ չէ։ Այո։ Եվ այդպես դրվագներով, հա, այսպես ստոպեր են եղել, որոնց ժամանակ անհոգի է եղել եւ ես փորձել եմ գտնել այն հոգին։ Ասեմ մի բան, որ երբ որ դու զբաղմունքի ոլորտ չես գտնում, բայց պետք է հոգիդ գտնես, այդ ամենաբարդն է։ Երևի ամենաբարդ փուլը իմ կյանքի դա է եղել, երբ որ ես հերոստատեսությունից դուրս եկա, ես ոչինչ չէի ուզում։ Ես իսկապես ոչինչ չէի ուզում, ոչնչով չէի ուզում զբաղվել, ոչ մի բան ինձ չէր հետաքրքրում։ Շատ էի այսպես պիկին հասցրել իմ ողջ գործունեությունը եւ հերոստատեսային եւ հաղորդավարական։ Ռեսուրսի պակասեր, թե ինչ հոգեվիճակ էր, աղմուկ էր ներսում, թե հակառակը։ Իհարկե կարծում եմ, որ տարբեր հոգեբանական մեխանիզմներ այդտեղ դերակատարություն են ունեցել, այդ burnout ասած եւ այլն, դրանք միանշանակ։ Բայց չեմ կարծում այդտեղ էր խնդիրը, գիտեք, ինձ հիմա նենց լավ է, որ այսպես հարց տալիս զուգահեռ շատ մտքեր են գալիս։ Ես մտածում եմ, որ երևի իմ կյանքում եկել էր մի փուլ, որտեղ այլևս զբաղմունքով կոմպենսացնել այդ հոգևորը, գուցե այլևս, այսինքն անդադ դրսով կոմպենսացնել այդ հոգևորը։ Հիմա էլ եմ անում, այդ չի արծում ենք, հենց այս պայն այդ ես այդ հոգևորը կոմպենսացնում եմ հենց իրար հետ, այս զրույցը, որովհետև ես նաև շատ եմ սիրում ու հաճելի է այս խոսակցությունից, բայց ես կարծում եմ, որ ինչ որ մի հատ այսպես փուլ էր, ես առերեսվել էի հոգևոր լինելու հետ առանց դրա գործիքի։ Ես այդ գործիքը գրքերում էի փնտրում, շատ էի փնտրում այդ փուլում, շատ ուզում էի կարդալ, քաղցի նման մի բաներ սկսել մոտս առաջանալ, բայց ընդհանուր առմամբ որևէ տիրույթ, կարիերա, զբաղմունք, չգիտեմ, գնամ այն սարը շուրտամ, այստեղ էս կազմակերպեմ մի հատ նոր կազմակերպություն հիմնադրեմ, դրա կարիքը ընդհանրապես չէի զգում, չէի ուզում լսել եւ հիմա էլ հավատացեք եւ դա տարիներ առաջ էին, ուզում ասեմ, եթե մինչ օրս շարունակվում է, ենթադրում եմ, որ եւ թե այլ բաներ պետք է այսպես ուղակի նույնիսկ առանց զբաղմունքի լավ լինել, այդ լավ զգացողությունը, սա շատ կարեւոր բան է, շատ դժվար տրվող իմիջայլոց։ Հետաքրքիր միտք է, ոնց դժվար է նույնիսկ ոնց որ ընկալել, հասկանալ այդ փորձառությունը, էլի, ոնց որ գիտակցել, թե ոնց է դա լինում։ Լավ բնորոշում եք տալի, որովհետև գիտեք, ես հիմա ձեզ հետ խոսում եմ այնպիսի թեմանից, որ
քիչ եմ խոսում ու ինքս էլ մի տեսակ սովոր չեմ այդ թեմաներից շատ խոսել ու երբ ինչ որ առումով անդադ մտահոգություն կա, տեսեք, էլի մտնում եմ ուրիշի ուղեղում, մտածում եմ գուցե չմբռնվի մի քիչ էսպես ասա, մի քիչ էսպես մոտեցի, էսպես արա կամ մի քիչ համատեքստը, որ մի քիչ ավելի բարձր, այսպես անդադ աշխատում ուղեղումս, որտեղ մտածում եմ մի փոքր կարող է նաև անըմբռնելի լինել։ Ես օրինակ ավելի շատ երևի թե ոչ թե տենց շոր փորձով կամ ինչ որ գիտելիքով, այլ ավելի շատ շոր տենց զգացականով հասկացա ինչ որ կետեր կար երևի կպա, որ գուցե կյանքում հա իմ մոդել է ինչ որ փուլեր եղել, որ նմանացրեցիք քո ասացին։ Գուցե, հա։ Այնքան հետաքրքիր է քեզ հետ զրուցելը, բայց ստիպված ենք արդեն վերջին հարցը մեր ավանդական։ Մեր բոլոր հյուրերը վերջում նշում են իրենց յուրահատկությունը։ Ամենագլխավոր յուրահատկությունը ըստ իրենց։ Որն է քո յուրահատկությունը։ Առաջին է թե շատ միանգամից կարծում եմ ինձ թվում է իմ յուրահատկությունը իմ ամբողջության մեջ է ուղղակի ես չեմ կարող առանձնացնել, որովհետև եթե ասեմ հաղորդակցական իմ ունակությունները, որը որ միշտ դրսևորել, չգիտեմ, երգի տեսքով կլինի, խոսքի տեսքով կլինի, դասախոսելիս կլինի, սեմինար վարելիս կլինի, թե հաղորդավար լինելուց, թե ինչ որ ապրանք վաճառելուց, բայց այդ ամեն ինչը այս մնացած ամեն ինչի հետ ես կարծում եմ իմ յուրահատկությունը այստեղ մի հատ տենց դասախոսություն եմ այդտեղից եմ սկսում ասում ինչու ենք մենք բացառիկ այսպեսի հարց եմ տալի միշտ երեխեքին ես կարծում եմ իմ յուրահատկությունը եկեք այսպես որպեսզի մի քիչ տրամաբանության մեջ մնայի եւ այս անգամ այս բարձ հարցին բարձ չպատասխանենք ասեմ հաղորդակցությունը բայց լիարժեք պատկերի մեջ որին որ ես էլ լավ չեմ ճանաչում այդ պատկերի ամբողջ պատկերից մեջ հաղորդակցական ունակությունը Շատ լավ Փիլիսոփայական մոտեցում է ամեն դեպքում։ Գուցե, հա։ Շնորհակալ ենք Ալեքս ջան։ Ես էլ եմ շատ Քեզ շնորհակալ։ հաջողություն ենք մաղթում կյանքիդ բոլոր փուլերում միշտ լինես նույնքան զարգերակային, որքան այսօր էիր։ Ապրեք շատ սիրելիներ։ Այնքան սիրուն բան եք նախաձեռնել, ձեզ էլ լիքը հաջողություն։ Շատ ուրախ եմ։ Ապրեք։